Արմինեի Քյուրիղյան, ընտրեմ Տիկին Քյուրիղյան, երրորդ խոսափող, միացրեք, ընտրեմ։ Ես ուզում եմ մեջբերել օգոստոսի 17-ի հանրահավաքում Հայաստանի Հանրապետության վարչապետի ելույթից մի բարբերություն։ Ղարաբաղի հարցի լուծողը ժողովուրդն է։ Եթե բանակցային գործընթացի արդյունքում կլինի կարգավորման մի տարբերակ, որին ինքս կհավատամ և կհամարեմ, որ դա լավ տարբերակ է, որևէ մեկը չմտածի, թե ես դեզանից թաքուն որևէ թուղթ կստորագրեմ կամ որևէ գործողություն կանեմ։ Երբ տեսնեմ, որ կա տարբերակ, որի շուրջ իսկապես կարելի է խոսել, ես կգամ և կկանգնեմ այստեղ, բոլոր մանրամասնություններով կներկայացնեմ ձեզ, և դուք կորոշեք, մենք գնում ենք այդ տարբերակով կարգավորման, թե չենք գնում։ Հիմա անցալով նորից, հետևելով նորից նույն հանրահավաքում ինչաց մտքին, մտածեք, նոր խոսեք, ես փորձեմ բարձրաձայն մտածել։ Ասենք, թե 150 000 մարդ հավաքված էր հրապարակում, չենք հանուն զինվոր ոստիկաններին, հետաքրքրվածներին, զբոսաշրջիկներին, ենթադրենք մի 150 000 էլ շատ էին ուզում գալ հրապարակ, բայց չկարողացան գալ, 300 000։ Ազգային ժողովի վերջին ընտրություններում մասնակցել է 1,500,000 մարդ։ Ենթադրենք 300 000-ին զորով մի կերպ բերեցին ընտրությունների, եւս 300 000 չի էլ ուզում զբաղվել Արցախի հարցով, չի գալու քննարկումների։ Բայց մնացած 600 000-ը, ովքեր իրենց համարում են Հայաստանի քաղաքացի, բայց չեն գալու երբեք այդ հարցը հրապարակում քննարկելու, այդ 600 000-ը իրավունք չունի իր կարծիքը որևէ կերպ արտահայտելու։ Հիմա չգիտեմ ինտրիգային է հարցս թե չէ, բայց լորեցու միամիտ լորեցու հարց եմ ուզում տալ, բայց ուզում եմ հարցս ուղղել Հայաստանի Հանրապետության վարչապետին և ոչ թե քաղաքացիական պայմանագիր կուսակցության առաջնորդին կամ հանրահավաքի առաջնորդին։ Պարոն Փաշինյան, դուք իմ երկրի վարչապետն եք և ես ուզում եմ հասկանալ, դուք իսկապես մտածում եք, որ Արցախի հարցը կարելի է լուծել հանրահավաքում հարցադրումով և հանրահավաքում կանգնած մարդկանց այո կամ ոչ արձագանքով, թե ոչ։ Եթե այո, խնդրում եմ հիմնավորեք ձեր մոտեցումը։ Կենկյուրիղյան, ձեր հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շատ շնորհակալ եմ հարցի համար, Կենկյուրիղյան։ Եթե ուշադիր եք եղել այդ ելույթում, ես ուրիշ բանի մասին նույնպես խոսել եմ հանրաքվեների ինստիտուտը ուժեղացնելու անհրաժեշտության մասին։ Եվ բնականաբար, ինչպես միջազգային հանրությունն է և բանակցային ֆորմատի տրամաբանությունն է, որ օրինակ Արցախի կարգավիճակը պետք է որոշվի ժողովրդի կամ արտահայտմամբ, ես կարծում եմ, որ հասկանալի է, որ նման հարցերը պետք է լուծվեն համաժողովրդական քվեարկության միջոցով, և իհարկե, եթե ես և կառավարությունը մտածենք, որ որևէ տարբերակ կա, որը արժի բերել ներկայացնել ժողովրդին, ներկայացնելու տարբերակը, որոշելու տարբերակը հանրաքվեն է, համաժողովրդական, իսկ հանրահավաքները այդ համաժողովրդական հանրաքվեի նախապատրաստության, այսինքն քարոշչության շրջանն է, որը օրենքով նախատեսված է։ Կարծում եմ հասկանալի է, որ այդ կարգի հարցերը պետք է ժողովրդի կամ արտահայտմամբ լուծվեն, և ես իհարկե նկատի ունեմ դա։ Ես նկատի ունեմ, որ այո, նաև հանրահավաքում կարելի ներկայացնել, բայց դա չի նշանակում, որ հանրահավաքով կարելի է որոշել Արցախի հարցի լուծման ճակատագիրը, կարելի է հանրաքվե անել և հանրահավաքներով իրականացնել քարոզարշավ, ինչպես և նախատեսված է Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ։ Տիկին Քյուրիղյան, երրորդ խոսափող։ Իսկապես ես շատ ուրախ եմ, որ իմ երկրի վարչապետի կարծիքը համաժողովրդական հանրաքվե անցկացնել է նման կարևոր հարցերում, բայց կխնդրեի հաշվի առնել, որ իմ նման միամիտ լորեցիներ, եթե ոչ լորեցի, շատ կլինեին Հանրապետության հրապարակում, որտեղ տարբեր մարզերից բերված մարդիկ էին, և պետք էր ուղղակի ասել, որ այո, ձեր կարծիքը կարևոր է, բայց հանրաքվե է անցկացնելու, թե չէ շատերի մոտ այդ միամիտ մոտեցումը եղել է կնել։ Տիկին Քյուրիղյան, համարեք դա միամիտ իջևանցու բաստողը։ Շնորհակալություն։ Կարելի հիանալ այս կոնստրուկտիվ և միևնույն ժամանակ այսպես հանդուրժող մթնոլորտով։